մի անսպասելի հարց ունեմ ձեզ, այնուամենայնիվ ինչպես եղավ, որ Խաչատուրովը չհայտնվեց բանտում։ Պարոն Սիմոնյան, ձեր հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, ես արդեն հուսահատվել էի, մտածում եմ այսօրվա հանրահավաքին պիտի մանրամասները պատմեմ, բայց եկեք այսպես անենք, ինչ որ կհաջողվի հիմա պատմել, մնացածը հանրահավաքին կպատմեմ այսօրվա, որովհետև ժամանակի սահմանափակում կա։ Եվ ուրեմն ես ուզում եմ հստակ մենք արձանագրենք հետևյալը, ինչպես է ազգային անվտանգության ծառայության տնօրենը, որը այդ պահին գտնվում էր Շվեյցարիայում, և ես, որ այդ պահին գտնվում էի Սանկտ Պետերբուրգում, ներողություն եմ խնդրում, հայտնվել այս պատմության մեջ, որովհետև երբ որ Երևանից գնացել է ազդակ, բնականաբար պարոն Խաչատուրովի փաստաբանների, գուցե նաև անձամբ իր կողմից մենք չենք գաղտնալսել իր հեռախոսը և այլն, ազդակ է գնացել, որ ահա այսպիսի պրոցեսը ինձ մեղադրանք են առաջադրում, տարբեր երկրներից եկել են այսպես ասած պատասխան ազդակներ, որոնք հիմնականում ինձ թվում է հասկանալիորեն ուղվել են ԱԱՑ տնօրենի վրա։ Այսինքն ԱԱՑ տնօրենը այդ ընթացքում անդադար տարբեր մեր գործընկերներից զանգ է ստացել, թե ինչա կատարվում, ինչա կատարվում, կալանավորում է, և այլն, և այլն, և այլն, և այլն, որից հետո ազգային անվտանգության ծառայության տնօրենը զանգել է ինձ, ասել է, գիտեք, այսպիսի պրոցես կա, և ես հիմա տարբեր ահազանգեր եմ ստանում, դրանից հետո ես զանգել եմ հատուկ քնչական ծառայության պետին, և ասել եմ, արդյոք դա այդպես է, թե այդպես չի, այդ թվում Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, և նա ասել է, որ այո, այդպես է, և ես հետաքրքրվել եմ սկզբունքի մասին, որը որպես հատուկ քնչական ծառայության պետի թեկնածու առաջադրելիս մենք պայմանավորվել ենք, որ օրենքը պետք է կիրառվի, գործերը պետք է բացահայտվեն, և որևէ գործի առաջ քաղաքական խոչընդոտ չպետք է լինի։ Եվ այն պահին, երբ հատուկ քնչական ծառայության ղեկավարը հավաստիացրել է, որ այո, ամեն ինչ օրենքի շրջանակներում է, և ամեն ինչ հիմնավոր է, և ինքը երաշխավորում է, ես նրան ասել եմ հետևյալը։ Ես քանի որ հասկանում եմ, որ այս իրավիճակը բավականին մեծ արձագանք է ստանալու, բայց մեր պայմանավորվածությունը ավելի կարևոր է, և ես այո իմ վրա կվերցնեմ այն քաղաքական և աշխարհաքաղաքական պատասխանատվությունը, որպեսզի Հայաստան, դուք, որպեսզի այդ ամեն ինչը չեմ ասել, կոնտեքստն եմ բանանում, մի մասը ասել եմ, որպեսզի դուք չմտածեք, թե Հայաստանի Հանրապետության վարչապետը կարող է մի բան պայմանավորվել և հետո առաջին իսկ հնարավորության կողմից ասել չէ, այն որ մենք պայմանավորվել ենք, երաշխավորել ենք, էլ ուժի մեջ չի։ Սա շատ սկզբունքային հարց է։ Խնդրում եմ արձագանքեք, ես կշարունակեմ։ Պարոն վարչապետ, ես պատրաստ եմ խախտեմ կանոնակարգը, ձեզ տամ հնարավորություն, որ դուք ավարտեք, որովհետև հանրահավաքում նորից սրան չանդրադառնաք, լսարանը, որը ձեզ հիմա լսում է, ավելի մեծ է, քան ստե հանրահավաքը։ Եթե համաձայն եք, ես համաձայն։ Խնդրեմ, ես կարծում եմ, որ… Խնդրեմ, նստեք։ Որից հետո շարունակել են ինձ անընդհատ զանգեր գալ ազգային անվտանգության ծառայության տնօրենից։ Ես հիմա կներեք, ես անուններ կոնկրետ չեմ նշելու, որովհետև կոռեկտության խնդիր կա, որ այ այսպես, ինչ ա կատարվում, ես Շվեյցարիայում եմ, Հայաստանում հիմա անկայուն վիճակա, և այլն, պետքա չգիտեմ ինչ անել, պտի կալանավորին, ես ասել եմ, հատու քնչական ծառայությունը, եթե քնչական մարմինը որոշել ա, որ իր քննության շահերից պետք է կալանավորվեն, այո, ուրեմն պետքա կալանավորվեն, որովհետև մենք պայմանավորվել ենք, որ քաղաքական խոչընդոտ չպետքա լինի քրեական գործի առաջ։ Եվ ես ընթացքում երևի ազգային անվտանգության ծառայության տնօրենը ինձ երևի 10 անգամ զանգել այս թեմայով, զանգել է, որ այստեղից էլ սենց ազդակ կա, այստեղից էլ, ու ես այդ ժամանակ, ես ունեի ընտրություն, ես ձեզ անկեղծ ասեմ, ունեի ընտրություն ասել, որ գիտեք, հալավ, դե որ տենց ա, եկեք պաստորեն, այդքան էլ բան չի,
Բայց ես ասել եմ, ինձ համար կարևոր է ավել, որ այն սկզբունքը, որ դրված աշխատանքի հիմքում, այդ սկզբունքը կիրառվի, որ այո, եթե անհրաժեշտ է կալանավորել, պետք է կալանավորել։ Եթե հատուկ քնչական ծառայության պետը իր վրա պայմանավորվածության համաձայն վերցնում է այդպիսի պատասխանատվություն, ուրեմն ինքը պետք է հնարավորություն ունենա աշխատել։ Որից հետո ստացել եմ զանգեր էլի ազգային անվտանգության ծառայության տնօրենից, որ հիմա էլ դատական համակարգն է տրիվոգա դրել, այսպես ասած։ Տարբեր բաներ են ասում, ընդհոպ ասում են, որ բանա, գործը ջուրա, գործը ջուրա, բան չկա տակը։ Ես էլի զանգել եմ հատուկ քնչական ծառայության պետի, ասել եմ, ասում են, ահա զանգ կա, չգիտեմ ի՞նչ դատավոր, զանգելա թե չգիտեմ, անկեղծ ասած միջև մի չգիտեմ էլ, զանգելա, չգիտեմ այդ կոմունիկացիան ոնց ա եղել, այդ մանրամասն երևի էական էլ չէ, ասել եմ, որ գիտես սենց բան կա, ասում են, որ լավը չի գործը, պինդ չի գործը, ինքը ասելա, որ գիտեք, ասելա, մենք քնչական մարմին ենք, եւ գիտենք ինչ ենք անում, մենք հո բան չենք, փողոցից եկած չենք, որ ուղղակի մարդկանց, այն էլ այդ մասշտաբի մարդկանց ուղղակի ուղարկեն կալանավորման։ Ու ես, քանի որ վարչապետ լինելու առաջին օրից, ուղի եթերներում էլ եմ ասել, ես անկեղծ եմ ասում, ես հոգնել եմ այդ իրավիճակից, եւ որ տարբեր դատավորներ զանգում են, ուզում են իմանան, հա, ես ինչ կարծիքի եմ դրա մասին։ Արդեն ստեղս է ասել, ժողովուրդ ջան, ուղիղ քանի անգամ լինի, որ ուղիղ եթերով ես ստիպված լինեմ ասեմ, ուղիղ եթերով ասեմ, գործ չունեք ինձնից, գնացեք, բայց այն դատավորը, որ ինձ զանգում ասում, գիտես ինչ, այդ գործը ջուր է օրինակ, հասկանում եք ինչ է անում, ինքը ամբողջ պատասխանատվությունը փորձում է դնի ինձ վրա, եթե ես ասեմ, հա լավ, դե ջուր է, ջուր է, կազատի, հետո կասի, վարչապետը ասեց ազատի, ասեմ, չէ, ջուր չի, պինդա, կասի, վարչապետն ասեց բռնի։ Ու ես այդ իրավիճակում տվել եմ ամենաչեզոք պատասխանը։ Եվ ասել եմ, որ եթե պարզվի, օքեյ, ասում է ջուրա, շատ լավ։ Ուրեմն եթե պարզվի ջուրա, եւ հատուկ քնչական ծառայությունը բերելա այդ ջուր գործը ուզում է կապի ձեր վրա, ուրեմն ես պետք է միջոցներ ձեռնարկեմ կոպիտացակ հատուկ քնչական ծառայությանը չորացնելու համար, ջուր չորացնել։ Իսկ եթե պարզվի, որ ձեր աշածնա ջուր, ուրեմն պետք է միջոցներ ձեռնարկեմ այդ խափեությունը չորացնելու համար, այդ մարմինը, նկատի ունեմ, սուտ ասող մարմինը, ասենք ես որպես վարչապետ պարտավոր եմ սուտ ասող մարմնին չորացնել, դրա համար օգտագործելով իրավական եւ սահմանադրական բոլոր լծակները։ Եվ այս խոսակցությունները տեղի են ընդ որում, ասենք, ԵԱՏՄ երկրների վարչապետերի գագաթաժողովը։ Անընդհատ զանգ, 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 որից հետո ես ասել եմ, խնդրել եմ, որ ԵԱՏՄ, ՀԱՊԿ երկրների ղեկավարներին բոլորին շտաբ կարգով տեղյակ պահեն, որ այսպիսի իրավիճակ է։ Եվ ես ուղղակի սկզբունքային հարց եմ համարում, որ չպետք է միջամտեմ, ասեմ, որ բան արեք, փագեք այդ գործը։ Ու այս անընդհատ այդ գագաթաժողովի ընթացքում անընդհատ զանգ-զանգ հիմնական կոմունիկացիան եղել է ազգային անվտանգության ծառայության տնօրենը, որովհետև նախ ինքը գնահատել է, որ սա այնուամենայնիվ ազգային անվտանգության հետ առնչություն, սա արդեն չի դառել դատական հարց, հասկանում եք, սա արդեն դառել է մի հատ մեծ պատմություն, մեծ պատմություն, որտեղ ամեն ինչը գալիս է ինձ վրա։ Եվ այսինքն ես այդ ջրի եւ չորացնելու մոդելը դրել եմ խոսակցության հիմքում։ Որից հետո ես արդեն, երբ որ այս խոսակցությունները արդեն ասել էի, ասենք ազգային անվտանգության ծառայության տնօրենը ինձ այնքան հաճախ էր զանգում, որ ես արդեն ես էլ գագաթաժողովի բանի եմ մասնակցում, գագաթաժողովի չի, միջ կառավարական խորհրդի նիստին։ Որից հետո, երբ որ արդեն պրոցեսները գնացել են, ես պաշտոնական բանավոր, ոչ թե գրավոր, բայց պաշտոնական միջնորդություն եմ ստացել
Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ բոլոր երկրների ղեկավարների անունից, որ եթե հնարավոր է, ես միջնորդ եմ, որպեսզի Խաչատուրովի խափանման միջոցը ընտրվի ոչ կալանքը, այլ որևէ այլ խափանման միջոց, որից հետո ես զանգահարել եմ, այսինքն դա ըստ էության դիվանագիտական պաշտոնական միջնորդություն էր, դիվանագիտական, պաշտոնական, որը ժամանակի սղության պատճառով թղթի վրա ձևակերպված չէր, որից հետո ես զանգահարել եմ հատուկ քնչական ծառայության պետին և ասել եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ղեկավարների կողմից կա այսպիսի միջնորդություն, և եթե նրանք միջնորդում են, ես էլ կարող եմ ինձ թույլ տալ այդ միջնորդությանը միանալ և խնդրել ձեզ, որ եթե հնարավոր է այդ տարբերակը քննարկել։ Ոչ հետո նաև տեղյակ եմ պահել ազգային անվտանգության ծառայության տնօրենին, որ այսպիսի միջնորդություն կա, և թող նաև ինքը տեղյակ լինի, որ այդպիսի միջնորդություն կա կամ եւ այլն։ Այս շատ մանրամասներ չեմ հիշում, սա է եղել ամբողջ պատմությունը։ Եվ ես երեք հարավակում ըստ էության ասի, տեսեք, այսօր ըստ էության ի՞նչ է ստացվում, եթե ազգային անվտանգության ծառայության տնօրեն, ազգային անվտանգության ծառայությունը, հատուկ քնչական ծառայությունը, քնչական կոմիտեն, հարկային տեսչությունը որևէ մեկի դեմ որևէ քրեական գործ է հարուցում կամ որևէ ձերբակալություն է իրականացվում, այդ դրա ամբողջ պատասխանատվությունը ըստ էության քաղաքական պատասխանատվությունը ընկնում է երկրի գործող ղեկավարի վրա։ Եվ ես երեկ ասացի, այո, բոլոր այդ դեպքերի պատասխանատվությունը քաղաքական ես վերցնում եմ ինձ վրա, բոլոր դեպքերի, որտեվ հիմա երեկ, որ ասում են բանի, երեկվա գաղտնա լսման մեջ, որ ասում է վարչապետը, ասում է բան արեք, կալանավորեք, այո, վարչապետը հենց այդ է ասել, եթե հիմքեր ունեք կալանավորելու, պետք է կալանավորեք, քաղաքական խոչընդոտ պետք է չլինի, ես այսօր էլ եմ ասում, եթե հիմքեր ունեք կալանավորելու, այո, պետք է կալանավորեք, ես ինքս ինձ թույլ չեմ տվել, որպեսզի միջնորդ եմ որևէ բան, և երբ որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ղեկավարների, երկրների ղեկավարների անունից եղել է միջնորդություն, ես էլ իմ հերթին միացել եմ այդ միջնորդությանը և միջնորդությունը փոխանցել եմ հատուկ քնչական ծառայության պետին, այդ ամենը տեղի է ունեցել հեռախոսով, և ես ուզում եմ ասել հետևյալը, ես կարծում եմ, որ սա ճիշտ սկզբունք է աշխատելու, որովհետև բոլորին էլ չձերբակալելու, չկալանավորելու մի պատճառ կա, բայց ես ձեզ մի բան ասեմ, օրինակ դեպք է եղել, երբ որ քրեական գործը հարուցվել, մեղադրանքը առաջադրվել, անձը կալանավորվել է, և քննությունը շատ մեծ քայլերով առաջ է գնացել, և երբ որ մարդը կալանքից ազատվել է, մարդիկ սկսել են ուղղակի ցուցմունք չտալ, նույնիսկ գալ հրաժարվել նախկինում տված ցուցմունքներից, նույնիսկ առերես տված ցուցմունքներից, և կալանավորումը դատավճիռ չի միջայլոց, դա խափանման միջոց է, այդ թվում մեղադրյալի պատշաճ վարքագիծը ապահովելու համար, պատշաճ վարքագիծը նաև են, որ արաղը չի վերցնում թևի տակ գրում հարևանին, ասում լավ էլի, այսքան տարվա հարևան ենք, այն ցուցմունքը որ տվել ես, արի հրաժարվի, կամ չգիտեմ ինչ, նկատի ունեմ, իրականում այդ գաղտնալսման մեջ, որը հրապարակվել է, ոչ մի արտառոց բան չկա, բացի են ասում են հայհոյանք ա եղել, հիմի երեկ ազգային անվտանգության ծառայության տնօրենը և հատուկ քնչական ծառայության պետը ինձ հարկ համարեցին տեղյակ պահել, որ իրանք հնարավոր այդ օրերի մի հատ խոսակցություն են ունեցել, որտեղ ոչ գրական ահավոր վատ բառապաշար են օգտագործել, և նրանք ուզում են ինձ նախապես տեղյակ պահել, ես էլ ասացի, հիմա եկեք, հիմա ով է ուզում, ով է համաձայն
ով համաձայն է իր հեռախոսը գաղտնա լսենք, հետո հրապարակ, ոնց Հայաստանի Հանրապետության տենց բան կա, պարոն Աշոտյան, ես ինչ եք ասում, ոնց կարա տենց բան, այս ինչ վատ իշխանություն այս կականից, էլ եկավ սկսեց բոլորին, հա? Եթե համաձայն եք ի